Mi-i arti, opar. Urem arec, o va zezlic campice, nici în altul n-aș ca să o arec, pasta tu cu ta. Hai, clera grognare, clera grognare, în ce-ți chita? Kaka Petranum de la Za. Gnace Kaka Petran, nimai. Zangem, parța a mi Du, gnace Kaka Petran, ne zic pocalen ce mă. Ne zangem. Ies mai un an, am chenut la cam Այս պայտրության պահպանվածը միայն ֆասադը, քաղաքապետարի ներկայացուցիչը ասաց, որ թույլտվություն կա ֆասադային մասը միայն պահելու, բայց որևէ ձև ձեռք չտալու ֆասադային մասին, իսկ մենք այնտեղ տեսնենք, որ այսօր քանդման աշխատանքներ են տեղի ունեցել եւ նույնիսկ քանդման գործիքը դեռ գտնվում է քարերի մեջ։ Ոտնենք մեր ցույց տվեք ինչի մասն է խոսքը, այ։ Այստեղ կարող է գեշերով շարունակել։ Զբաղվում են խումբը, զբաղվում են ուժերը, նախապատ մնացած հարցերով դիմում են քաղաքապետարան։ Հասկացանք իրար։ Հասկացան, որ վերահսկողություն պետք է լինի, կարող է երաշխիքներ, որ վերահսկողություն։ Մենք երաշխիքներ չենք տալիս, եթե քաղաքապետարանը ձեզ ասել է, պետք է վերահսկողություն իրականացվի, բնականաբար իրանց վերահսկողության, ոստիկանությունը քաղաքապետարանը չի վերահսկում։ Մնացած երեխեք, նայեք, այս ճարտարապետորեն էսա իր վերջը, այն սկիզբը ունա։ Սա ասում են կցակառույց է եղել, այնտեղ իրանք թույլ են տալիս։ Գնաք հիմա նկարեք, որ տեսնեք, որ այնտեղ պանելներով է սարքած։ Հարցը, որ օրինակ քանդել են, խի են հելը գնաց է տենց, ինչ չէ, ինչից են վախեցել։ Իրանք չգիտեն ինչ են անում։ Աշխատանքային գործը բրցել է գնացել են։ Ումից են վախեցել։ Առավոտ արի տես, որ էլի քանդելու եմ։ Սա հնության հետ կապ չունեցող բան է։ Աջ կողմին է հնության հետ ոչ մի կապ չունի։ 1850 թվին ծագոտկինենով ծասկիսալ գործում չի ունեցել։ Դուք ծերի ճարտարապետն եք։ Ես շինարարն եմ։ Այսինքն ազգանունը կասեք։ Չախոյան Գրիշա։ Իսկ մնացած հատվածը պահպանվել է։ Այս շենքը քանդվում է հատուկ, որից իրականում հնությունը արտացոլվի։ Ճիշտ ասեց, ո՞վ վերզիտի ո՞վ։ Չէ, ճիշտ հասկացեք, ես մարտնում եմ, այն մասը կարելի է ասել, մենք գնում ենք հետա կանգնում, փողոցից հետա կանգնում։ Տանիքում էս հարգերը բարձրանում է հետա կանգնում, էս վիտոգի այս շենքը իրոք հնությունը ընդգծված մնում է փողոցից երևոտ։ Ինչ է նախատեսվում սարքերը։ Երևի պլազայա կոչվում, ամերյան պլազայա կոչվում, ինչ կմտնի մեջը չգիտեմ։ Այսինքն այս ֆասադի այս մասը մնում է ու հետո դե ռեստավրացիա պետք է արվել։ Սենց քանդա չի մնա։ Այն փոքված քարերը գնորոքվի, ստեղով ինչ արելա մի հատ դրոշակա տնգե մի ծակ արեպլի։ Այո։ Գնացեք հնությունների կոմիտե, կա այս նկարը։ Հայատի կոմը փայտից բալկոններ կա, դա պետք է վերականգնենք, որը երբ այն կողքինը կառուցվի։ Էն 76 թվին 1976 թվականին։ Իսկ սա ինչ։ 1850-ին սա, տարբերություն կա թե չկա։ Թամանյանը վաղուց չկա, ու եթե Թամանյանը այսօր լիներ, կարծում եմ այսօրվա տեմպով ու ռիթմով կմտածեր։ Այսինքն ամեն անգամ չի, որ Թամանյանին մեջ բերելով կարելի արդարացնել այս կամ այն քանդել, քանդումն ու ասենք թե շինարարություն անելը։ Հարցը Թամանյանը չի, այստեղ քաղաքին հարմոնիկ տեսք ունենալու խնդիր կա։ Հիմա այդ առողջ սա արդարացված հաստատ։ Որ այս կողքի կցակառույցը քանդում են, դե մարդիկ լոգիկայի մեջ բացատրեցին, որ սիմետրիան իր իսկական օրիգինալ բանը, տեսքը, ֆասադը, սա երկու այս գմբետներով եզրափակված է, այսինքն լոգիկա կա, եւ հետո որ շուրը կանք հետեւից նայեցինք բակի կողմից, երևում է, որ այնտեղ պատի բաները, հատակները պանելային են արած, այսինքն դա ցույց է տալիս, որ հետո են արի 70-ականներին այնտեղ կցակառույց են արել, այսինքն եթե քանդում են այդ կցակառույցը, որ ամբողջը պահեն, դա նորմալ է համարում էլի, պահում են, համենան դեպս օրիգինալը պահում են, իմ հետ կցակառույցը ավելորդ մի մաս է։